Մեր երկրի կառավարության գործունեության առանցքային մարտահրավերը 2022 թվականի արդյունքներով շարունակում է մնալ արտաքին անվտանգության ապահովումը։ Այս մասին ասուլիսի ժամանակ հայտարարում է գործադիրի ղեկավարը, մինչև հարցուպատասխանին անցնելը։ Վարչապետն ընդգծում է արկա խոչընդոտների հետ համատեղ 2022 թվականը եղել է լայնածավալ բարեփոխումների տարի։ Կառավարությունը որդեգրել է անվտանգային մարտահրավերների պայմաններում բարեփոխումների պետական ինստիտուտների կայացման և հանրապետության զարգացման օրակարգից չշեղվելու քաղաքականություն։ Արդյունքում 2022 թվականն ամփոփվել է վերջին 15 տարիների համար աննախադեպ 12.6% տնտեսական աճով, նշում է վարչապետը։ 2022 թվականին պետական բյուջեի հարկային եկամուտները կազմել են 1.926 միլիարդ դրամ, որը 2017 թվականի նկատմամբ ավել է 768 միլիարդ դրամով կամ 2 միլիարդ 20 միլիոն ամերիկյան դոլարով կամ 66.3%։ Իսկ 2018 թվականի նկատմամբ 670 միլիարդ դրամով կամ 1 միլիարդ 820 միլիոն ԱՄՆ դոլարով կամ 53%։ Այնուհանդերձ, ըստ Փաշինյանի, չլուծված է մնում առանցքային խնդիրը Հայաստանի Հանրապետության արտաքին անվտանգության երաշխավորումը։ Մեր գնահատականն այն է, որ այս հարցի մեկ քայլանոց լուծում գոյություն չունի։ Այս հարցի լուծման համար անհրաժեշտ է միջազգային, տարածաշրջանային, ռազմաքաղաքական, ներքաղաքական իրադրության խորը վերլուծություն և դրանից բխող քայլեր։ Կառավարությունը որդեգրել է հենց այս քաղաքականությունն ու գործելակերպը, գիտակցելով, որ ստեղծված իրավիճակը երկրի համար առաջ է բերում լրջագույն սպառնալիքներ և լրջագույն հնարավորություններ։ Մեր խնդիրն է ըստ այդմ կառավարել սպառնալիքները և օգտագործել հնարավորությունները։ Վարչապետն ասուլիսի ընթացքում հիշեցնում է փետրվարի կեսերին Հայաստանը խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ հերթական արձագանքներ փոխանցել Ադրբեջանին և օրեր առաջ Ադրբեջանից նախագծի վերաբերյալ արձագանք է ստացել։ Հայաստանին առաջարկվում է խաղաղության պայմանագիր, որում Փաշինյանն, ինչպես ինքն է նշում, ֆունդամենտալ խնդիրներ է տեսնում։ Մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը փորձում է խաղաղության հաստատման և հարաբերությունների հաստատման հնարավոր պայմանագրի միջոցով Հայաստանի Հանրապետության տարածքային պահանջներ ձևակերպել կամ նկրտումներ ձևակերպել, ինչը հասկանալիորեն և բնականաբար կարմիր գիծ է մեզ համար։ Հաջորդը մենք տեսնում ենք, որ այդ տեքստի առաջարկներով Ադրբեջանը փորձում է Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն կամ էթնիկ զտումներ իրականացնելու մանդատ ձեռք բերել, այդ թվում Հայաստանի Հանրապետության ստորագրությամբ։ Որևէ փաստաթուղթ, որը կստորագրվի, պետք է ունենա իրականացման երաշխիքներ, ցանկալի է միջազգային երաշխիքներ, այդ ամենը բացակա է։ Վարչապետն անդրադառնում է Արցախի խորհրդարանական խմբակցությունների հայտարարությանը, որով Հայաստանի իշխանություններից պահանջում են կասկածի տակ չդնել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Մենք ասել ենք և ասում ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցը մեզ համար չափազանց կարևոր է, դա մեր առանցքային նպատակներից մեկն է։ Մեր ընկալումը հետևյալն է, որ ճիշտ կլինի, որ այդ հարցի հետապնդողը առաջնային մանդատարուն, ինչպես և կա իրականում, լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Դրա համար այս մեր դիրքորոշման համար կան և օբյեկտիվ, և սուբյեկտիվ պատճառներ, կարծում ենք, որ հիմնական խոսակցությունը պետք է տեղի ունենա Բաքվի և Ստեփանակերտի միջև։ Հարցին՝ Հայաստանը կանգնած է նոր լայնածավալ պատերազմի առջև, վարչապետը պատասխանում է. Այո, հիմա շատ մեծ է էսկալացիայի հավանականությունը և Հայաստանի սահմանի երկայնքով և Լեռնային Ղարաբաղ։ Ինչից է իմ եզրակայությունը? Իմ եզրակայությունը Ադրբեջանի ավելի ագրեսիվ դարձող հռետորաբանությունից է և իհարկե
կան որշակի այլ տվյալներ։ Հայաստանը չէ, որ նախաձեռնում է ագրեսիվ գործողություններ ու էսկալացիա, այդ իսկ պատճառով որոշում կայացվեց այստեղ հրավիրել Եվրամիության դիտորդներին, ասում է Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ միջազգային հանրությունը պետք է արձանագրի, որ այո, շատ մեծ է վտանգը նոր էսկալացիայի, եւ կարծում եմ, որ այս առումով առավել եւս հաշվի առնելով Լաչինի միջանցքի փակ լինելը եւ Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի առկայությունը եւ նաեւ էթնիկ զտումներ իրականացնելու Ադրբեջանի ակնհայտ նախապատրաստությունները մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ շատ պատեհ կլինի, որ Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ ուղարկվի միջազգային փաստահավաք առաքելություն։ Վարչապետը նշում է, Ադրբեջանը փորձում է կոտրել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իր հայրենիքում ապրելու կամքը։ Եթե այդ կամքը մնաց ամուր եւ անսասան, դա է բոլոր հետագա իրադարձությունների հիմքը։ Կարող եմ ասել նաեւ Հայաստանի մասին, մեր մասին, մեր ժողովրդի մասին։ Եթե որևէ մեկը մտածում է, որ անկախ պետություն ունենալու Հայաստանի ժողովրդի կամքը կարելի է կոտրել, ես այդպես չեմ մտածում, եւ մենք պետք է մեր կամքը ի ցույց դնենք անկախ ինքնիշխան պետություն ունենալու վերաբերյալ, եւ այս կամքն է ամենակարևորը, մնացածը իմ կարծիքով լուծվող հարցեր են։ Հետևաբար ես չեմ ասում, որ միայն կամքով է, բայց ամեն ինչ ի վերջո իրականության մեջ արտահայտվում է կամքով կամ դրա բացակայությամբ։ Փաշինյանը վստահեցնում է, Հայաստանի Հանրապետության իշխանության հրապարակային դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հետ կապված շարունակում են մնալ նույնը։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ իրավունքների հարցը պետք է հասցեագրվի, եւ հարցի առաջնային շահառուն պետք է լինի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, եւ այդ հարցը միջազգային մեխանիզմներով պետք է դիտարկվի Բաքու Ստեփանակերտ հարթության մեջ։ Եվ ես կարծում եմ, որ այս ձևակերպումները տալիս են բոլոր հնարավորությունները, որպեսզի մենք հասցեագրենք Հայաստանի Հանրապետության ազգային շահերը, եւ մենք լիարժեք կերպով հասցեագրենք նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության եւ իրավունքի հարցերը։ Խոսելով 44-օրյա պատերազմից ու պարտության պատճառներից, Փաշինյանը համոզմունք է հայտնում. «Մենք պատերազմում պարտվել ենք, որովհետեւ մեր բանակում գործել է 5-րդ շարասյուն»։ Հողեր հանձնելու մեղադրանքով մեր մոտ բարձրաստիճան զինվորականներ կան կալանքի տակ։ Մեր մոտ բարձրաստիճան զինվորական կա, որը մեղադրվում է Շուշիի գործով։ Երբ որ դատանը որոշեց, որ կալանավորի, ես իմացա, որ դատաիրավական համակարգին այլ ձևերով միջնորդություններ են ներկայացնում, որ կլինի այսինչ մարդուն, այսինչ մարդկանց կալանքից ազատեն։ Ժողովուրդ ջան, բա դուք չէիք ասում, որ պետք է բացահայտվի, պարզաբանվի, թե ով ինչ ա արել, ինչ ա տեղի ունեցել ռազմիդաշտում, թե Շուշին ոնց ա ընկել, ով ա տվել Շուշին, ինչի ա ընկել Շուշին։ Բա հիմա այդ ինչ եք բոլորդ, որ այդ նույն բաներն եք, սրերն եք ճոճում 2021 թվականին, հիմա ուզում եք, որ այդ գործերը փակվեն, չգնան առաջ, ազատվեն մարդիկ, ինչի համար, որ ասեք դավաճան վարչապետը Շուշին հանձնեց, ես հանձնեց, են հանձնեց, են հանձնեց, իսկ կարող է պարզվի, որ այդ ամեն ինչի իրականում խորքային նպատակը, դա է եղել պլանը։ Փաշինյանի խոսքով այս գործողությունները կատարվել են մեր պետականության ու անկախության դեմ։ Հասմիկ Վահրադյան, Արմալուր։